Տաշիրում շինարարական Երուսաղեմ մի քանի շաբաթ է մեծ թափով ընթանում են քաղաքային այգու վերակառուցման աշխատանքները։ Ջահուկյանի անվան փողոցին հարակից այս պուրակը ստեղծման օրից նորոգման ու բարեկարգման երես չի տեսել։ Սալիկները պոկվել ու վնասվել էին, խոտածած տարածքները չէին խնամվում, այգու շատրվաններն էլ շարքից դուրս էին եկել։ Այգու նախկին տեսքը վերականգնելու և այն ժամանակակից մոտեցումներով հանգստի վայր դարձնելու նպատակով ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շուրջ 200 000 դոլար ներդրում է կատարել, որի շնորհիվ հնարավոր կդառնա Տաշիրի կենտրոնը դարձնել առավել բարեկարգ և հյուրընկալ։ Այգու սալիկապատման, կանաչապատման, տարածքի ընդհանուր բարեկարգման աշխատանքներին զուգահեռ վերակառուցվում են նաև շատրվանները, որոնցից քառորդ դար ջուր չի հոսել։ Այս ներդրմամբ Կարեն Կարապետյանը երկու կարևոր նպատակ է հետապնդում. նախ քաղաքի բնակիչների համար ստեղծել զբոսանքի և ժամանցի համար անհրաժեշտ պայմաններ, և որ նույնքան կարևոր է Տաշիրը գրավիչ դարձնել նաև հյուրերի համար։ Հիմնական քաղաքային կենտրոնական այգին է, մարդկանց հոսքը շարժը բավականին շատ է, և քանի որ մարդկանց շարժը շատ է և այգին ոչ բարեկարգ է և գայտակղիչ տեսք չունի, իսկ պատճառով այգու ուրեմն հիմնանորոգումը շատ կարևոր եմ համարում։ Այգին հիմնականում նորոգվում է բոլոր ուղղություններով, և կանաչապատման, և քայլուղիների սալիկապատում, և ժամանակակից լույսերով։ Այգու վերջնական հատվածում մեր շատրվաններն էր, որոնք գրեթե չէին գործում, քանի որ շատ հին էին և չէին կարողանում աշխատել։ Հիմա մենք ունենալու ենք սուպեր ժամանակակից, շատ սիրուն, շատ գեղեցիկ ուրեմն շատրվաններ, որը ես կարծում եմ, որ ուրեմն գայթակղիչ կլինի և մեր քաղաքացիների համար շատ գեղեցիկ և շատ հաջելի ժամանց անցկացնելու վայր կլինի։ Տաշիրի կենտրոնի բարեկարգման աշխատանքները սկսվել էին 2016-ին, հիմնովին նորոգվել և գիշերային լուսավորությամբ են ապահովվել քաղաքի հրապարակը, հրապարակից կենտրոնական փողոց տանող Պողոտան, Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված եկեղեցու հարակից տարածքը և այլն։ Տաշիրի կենտրոնը հիմնովին բարեկարգելու համար Կարապետյանների ընտանիքը շուրջ 2 000 000 դոլար ներդրում է կատարել։ Այս աշխատանքները ամբողջացնելու է գալիս քաղաքային զբոսայգու շինարարությունը, և 13,000 քառակուսի մետր տարածք շատ շուտով կվերածվի զբոսանքի և երեխաների զվարճանքի ժամանակակից կենտրոնի։ Տաշիրում Կարեն Կարապետյանի և կառավարության համաֆինանսավորմամբ ակտիվ ընթացքի մեջ է նաև նախկինում գործադիր կոմիտեին ծառայած շենքի հիմնանորոգման աշխատանքը, ավարտից հետո այն կդառնա երեխաների զբաղվածության և սոցիալական ծառայությունների տարածքային համալիր կենտրոն։ Կարապետյանների ընտանիքը ժամանցի և զբոսանքի վայրերի կառուցման ուշադրություն է դարձնում ոչ միայն Տաշիրում։ Կարեն Կարապետյանի որդու Վահե Կարապետյանի նախաձեռնությամբ ընթանում է նաև Վանաձորի ազատամարտիկների պուրակի հիմնանորոգումը, այն ևս իր հնարավորություններով հավակնում է դառնալ մարզի այցեքարտերից մեկը։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։